Gane Rimaz Gane Vartanyan'ı İm koçumu yentasma Yes yekrot vaşti avaknem İst te da inç anaşanakum et heto kimarak Esa zorka gına çarşaran duk el ila et gına çarşaran Un heto ez der zimurakan hamaz gest kıbaşanem Opacan şad gülükü çıtsafsın emel esnel beşir ureng denelim Dağacan inç dimumen espes Baron yentasma Tuyl kıtak dimel Espes akarka Baron yentasma Tuyl kıtak dimel Ağır çavut tanıntı şat yer kalalım mı? Mernel canı. Dıvacan, inz etpes en dimum, el çıkırken en. İste şöyle tur dönes, yes eto kasın. Ela var şıkı çavut tanı. Musa Alihan! Musa Alihan! Baron Yeltaspa, Kırçer Serjan Musa Alihan'a nerkayatsel et zerir amanov. Musa Alihan, tağanayın tanımız tegavurumez, eto zorke tanımız çarşaram. Nesum em. Հարյուր ձեզ տվեք։ Հարյուր, հարյուր։ Հարյուր։ Եկեք բարձրանանք վերև, համեք ծանոթանանք։ Տվեք, ուրեմը կարանտինը ստեղ եք անցնելու։ Դրանից հետո պարզ կլինի, որիդ որտեղ կտանեն։ Անունս Սամոյա։ Անունս Կերլոս է, բայց մինա սկսեմ ինձ Յապչա։ Այդ Կերլոսն ու մինասը միայն դեջ կապ չուներ, է։ Կա խնդալու էր, հա։ Դե հա Կերլոսն ու մինասն ու։ Ես քեզ հետ հետո կխոսեմ։ Ազգանունդ ո՞նց է։ Մինասյան։ Պարզ է ինչի համար է մինասը ասում։ Լենականից ես։ Ինչ աշխարհի վրա ուրիշ ապրելու տեղ կա։ Բառն ո՞նց է։ Բարոս ախպերս։ Ազգանունդ։ Բարոսյան։ Իսկ մի բան էլի ցավը տանեմ։ Քեզ էլ պիտի պարոնով դիմենք, հա։ Չէ։ Մազերդ երկար է, այսօր Վարշավայից կանչեմ Տոլգա կտրի։ Չէ, մերսի։ Ապեր։ Դու քո քաղաքացիական կյանքը մոռացի։ Դու արդեն բանակում ես։ Լուրջ։ Մերսի ախպերս։ Յա։ Ես եկած շեկած արդեն չարություն ես անում, հա։ Ես։ Հա, դու։ Ես չարություն չեմ անում։ Որ ասում են մազերդ պետքա կդրես, ուրեմն պետքա կդրես ապեր։ Ընկեր էսի մազերը, չի։ Կուզեմ կկդրեմ, չեմ ուզի չեմ կդրի, հիմա չեմ ուզում կդրեմ։ Պաստորեն, այսօր ոչ ջարդելու օրը, հա։